Գործող մեխանիզմը հետևյալն է. Օրվա ընթացքում հեռախոսազանգերի միջոցով առողջապահության համակարգի պատասխանատուները, ինչպես նաև ոստիկանության ծառայողները զանգում և տեղեկանում են անձի ինքնամեկուսացման մեջ գտնվելու այդ փաստի իսկության մեջ. Բնական է, եթե անձը շատ ցանկանա, ինքը կարող է որևէ եղանակ գտնել և այդ ինքնամեկուսացման ռեժիմը խախտել, բայց եթե տվյալ փաստը ուրեմն արձանագրվում է, ապա այդ անձը կարող է ենթարկվել պատասխանատվության։ Ես մի քանի անգամ ասել եմ և հիմա նույնպես ուզում եմ կրկնել, բոլոր վարչական միջոցների կիրառմամբ, նույնիսկ ամենախիստ միջոցների կիրառմամբ մենք չենք կարող ապահովել 100%-անոց այդպիսի միջոցների արդյունավետություն, եթե մեր քաղաքացիները չցուցաբերեն ինքնուրույն բարձր գիտակցություն։ Այսինքն, եթե միայն պետությունը պետք է նման այսպես վարչական միջոցներով ապահովել համապատասխան ռեժիմների պահպանումը, դա մենք չենք կարող արդյունքում արագ կամ արդյունավետ որևէ արդյունքների հասնել։ Մենք պետք է այդ համաճարակի դեմ պայքարենք միասին։ Արցախպրես լրատվական գործակալությունից այսպիսի հարցեր ուղղել պարոն Մարտիրոսյան, այսօր թեստավորված 16 քաղաքացիները արդյոք վարակի 3 օջախներից են, կցանկանայի նշեիք, թե որ համայնքներից են նրանք, եթե հնարավոր է 16-ին իհարկե։ Ուրեմն ընդհանուր կնշեմ, դրանցից 12-ը Քաշաթաղի օջախի հետ են կապված, մնացած 4-ը կապված են Քարվաճարի օջախի հետ, նաև ունենք, չէ, 2-ը կապված են Քարվաճարի օջախի հետ և 2-ը այլ 2 ուրեմն անձինք են, որոնք կապված չեն նախորդ օջախների հետ, ուղղակի այսպես ապահովության համար նաև իրենց տեստավորումը նույնպես կատարվել է այսօր։ Ընթերցեմ Արցախպրես լրատվական գործակալության երկրորդ հարցը, պարոն Պարետ, ինչ հիմքով է մարդկանց տեղաշարժը սահմանափակվել Մարտակերտի շրջանի 3 գյուղերում, եթե այնտեղ կորոնավիրուսով հաստատված դեպք չկա։ Այո, դեպք չկա, սահմանափակվել է հենց այդ նպատակով, որպեսզի կանխվի դեպքերի առաջացումը, որովհետև Քարվաճարի օջախի հետ կապված եղել է առաջին և երկրորդ շրջանի կոնտակտավորների ուրեմն կոնտակտի արձանագրման փաստ այդ համայնքներում և այդ առումով մենք որոշեցինք ապահության համար կիրառել այդ խիստ մեթոդը։ Հեռավար ուսուցում կազմակերպելու համար բոլոր աշակերտները չէ, որ ունեն համակարգիչ կամ հեռախոս, բացի դրանից Արցախի ոչ բոլոր համայնքներն են ապահովված համացանցով, ինչպես է կազմակերպվում հեռավար ուսուցումը նման վայրերում։ Արցախի Հանրապետության գրեթե բոլոր համայնքներ ապահոված են համացանցով, ուրեմն ցանցի օպերատորը աշխատում է ինտերնետի որակի բարելավման ուղղությամբ և արդեն իսկ ծավալի ավելացում իրականացվել է այդ օպերատորի կողմից, շարունակական են այդ աշխատանքները, նաև ես տեղյակ եմ, որ կրթության նախարարությունը միջոցներ է ձեռնարկում, որպեսզի տեխնիկական հագեցվածության հարցերը նույնպես որոշակի լուծում ստանան։ Արմենիա TV-ի ժամը լրատվականից Շաքեղ Ղազարյանն է հարցնում, պարոն Մարտիրոսյան, երբ է սկսվելու թեստավորում իրականացվել Արցախում։ Այդ հարցը նույնպես առաջ անգամ չէ, որ հնչում է, կդժվարանամ հիմա կոնկրետ ժամկետ նշել, բայց մենք այդ ուղղությամբ աշխատում ենք, ունենք և տեխնիկական զինվածության խնդիր և նաև մասնագետների վերապատրաստման, բայց ուղղությամբ աշխատում ենք և չեմ կարող կոնկրետ ժամկետ սահմանել, ամենայն դեպս դա մեր օրակարգում է։ Հետքի լրագրող Հայկ Ղազարյանը այսպիսի հարցադրում է ուղարկել պարոն Մարտիրոսյան, եթե արտակարգ իրավիճակի մասին օրենք չկա, ապա պարետատան ղեկավարումը և պարետի լիազորությունները որ օրենքով են ձեզ տրվում, եթե նախագահը նման լիազորություն չունի։
Արտակարգ իրավիճակ, ավելի շուտ այդ օրենքը կա, այդ օրենքը կոչվում է արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության մասին, եւ պարետը եւ պարետատունը գործում է առաջնորդվելով այդ օրենքով եւ նախագահի հրամանագրով սահմանված լիազորությունների շրջանակներ։ Եվս մեկ հարց լրագրողից, եթե համաճարակը տարածվի ընտրություններ անցկացնելու պատճառով, պատրաստ է արդյոք իշխանությունը կրել իրավական, քաղաքական եւ կամ բարոյական պատասխանատվություն, եթե այո, ապա ով է կրելու այդ պատասխանատվությունը նախագահը, քաղաքական մեծամասնություն ունեցող քաղաքական կուսակցությունը, իշխանական կոալիցիան, կառավարությունը, պարետատունը, թե համակարգ, թե հրամանագիր կազմողը։ Այս հարցինպես կարծում եմ անդրադարձել եք վերջին Անդրադարձել ենք մի քանի անգամ, եւ կառավարությունը եւ արդեն ստեղծված պարետատունը արել է ամեն ինչ, որպեսզի ռիսկը նվազեցնի ընտրությունների ժամանակ համաճարակի ուրեմն տարածման։ Հաջորդ հարցադրումների շատ կրկին ժամը լրատվականից ենք ստացել։ Վիտալի Գրիգորյանը Արմենիա հեռուստաընկերությունից այսպիսի հարցադրումներ ունի։ Հարց առաջին, մինչ օրս բանակում չի գրանցվել կորոնավիրուսի դեպք, ինչ միջոցառումներ են ձեռնարկվում բանակում վիրուսի տարածումը կանխարգելելու համար, ինչ հրահանգներ են ստացել ժամկետային եւ պայմանագրային զինծառայողները։ Նախ խստացված է ռեժիմը բանակում, եւ մենք մշտապես կապի մեջ ենք պաշտպանության նախարարի հետ, տարբեր նյութական տեխնիկական աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Ես տեղեկ եմ, որ իրականացվում են պարբերաբար եւ ախտահանման աշխատանքներ, եւ այսպես բժշկական զնության աշխատանքներ, եւ պաշտպանության բանակի բժշկական ծառայությունը արդյունահատորեն իրականացնում է այդ աշխատանքները։ Նաև հարցնում է, հնարավոր է, որ նոր սահմանափակումներ կիրառվեն։ Հնարավոր է, այս պահի դրությամբ մենք աշխատում ենք գործող սահմանափակումների կանոնակարգման ավելի հստակեցման ուղղությամբ, եւ հավանաբար այսօր կամ վաղը կստորագրեմ եւս մեկ որոշում, որը նույնպես կվերաբերվի Արցախի հսկիչ կետերով մոտ գործելու սահմանափակումներին։ Ըստ իրավիճակի զարգացման մենք հնարավոր է, որ կիրառենք նաև այլ սահմանափակումներ, սակայն այս պահի դրությամբ օրակարգում է նաև սահմանափակումների որոշ չափով նվազեցման հարցը, որովհետև ինչպես նշեցի քիչ առաջ, Կաշաթաղի օջախի սահմանափակումները մոտակա օրերին կհանվեն։ Պարոն Մարտիրոսյան, կա նաև մասնավոր հարցադրում Սաքո Ջիլավյանից, ում է թույլատրվում մտնել Արցախ, եթե բոլոր սահմանները փակեն, ինչպես են մեքենաներ անցնում, եթե ամուսինը զինծառայողը, կարող եմ ես գալ, կարծում եմ նաև աշխատակազմը։ Ուրեմն այդ հարցի վերաբերյալ, այդ հարցի կարգավորումը լրացությամբ տրված է պարետի համար մեկ որոշմամբ, որի համաձայն սահմանվում են այն բացառությունները, որոնք վերաբերվում են Արցախի Հանրապետություն մոտ գործելու արգելքին, այսինքն արգելքից բացառություններին, դրանք 7 են, ես դրանք կարող եմ արագ թվարկել, դա բեռնափոխադրում իրականացնող դեպքերն են, գյուղատեսական կամ այգեգործական աշխատանքներին վերաբերվող դեպքերն են, տնտեսական կամ արտադրական անհետաձգելի կարիքներ, առողջապահական անհետաձգելի կարիքներ, հոգեհանգստի կամ թաղման արարողության մասնակցելու դեպքերն են միայն մերձավոր ազգականների համար, պաշտոնական այցերի դեպքերն են, եւ պաշտպանության բանակի կարիքներից ելնելով, ուրեմն այդ զինված ուժերի անձնակազմի եւ զինտեխնիկայի համար դեպքերն են։ Այդ բոլոր կետերի համար, ինչպես ես արդեն նշեցի, վաղվանից ուժի մեջ կմտնի եւս մեկ պարետի որոշում։